Նման արևածակ դուք դեռ չեք տեսել։ Նման կատարում դուք դեռ չեք լսել։ Նման զգացողություն դուք երբևէ չեք ունեցել։ Երկինքն է երկնում, գուցեև երկիրը։ Ու արդեն որերորդ անգամ Վահագնն է ծնվում։ Արդեն որերորդ անգամ հայոց արևն է ծագում աշխարի վրա, ու արդեն որերորդ անգամ հայը ողջունում է ու ասում. «Բարև, բարի արև»։ Սրբազան Նեմրութի բարձր գագաթից ենք դիմավորում արևածակը։ Հանուն այս մի քանի րոպեների ենք կտրել անցել հազարավոր կիլոմետրեր, եկել ենք իբրև ուխտավոր, որի ճամփորդությունն ընթատվել էր մոտ 1700 տարի առաջ, շեղվել էր անորոշ ուղով, որից հետ դարձի համար ընդամենը կամք ու գիտակցություն, պարտադրված կաղապարներից դուրս գալու միտք ու ցանկություն էր պետք, նպատակ ճշմարիտը գտնելու, սեփականին առերեսվելու, արմատներին հասնելու։ 34 ուխտավոր է Նեմրութում, որն այսօր Թուրքիայի Հանրապետության սահմաններում է, հարևան երկրի գլխավոր զբոսաշրջային կենտրոններից, ուր շատերն են գալիս տեսնելու, հմայվելու, զարմանալու։ Շատերի մեջ հայն ուրիշ է, նա ոչ թե Թուրքիա, այլ Արևմտյան Հայաստան է գալիս, տեսնելու իր պապերի երկիրը, հպարտանալու պապերի ստեղծածով, աչքով տեսնելու այն, ինչը նույն 1700 տարիների ընթացքում որքան էլ զարմանալի է, չի կործանվել։ Հայ ուխտավորները, հիմնականում մտավորականներ, արորդիների ուխտի նախաձեռնությամբ ու արորդիների ուխտի Քուրմ Գագիկի, Քուրմ Արգիշտի, Քուրմ Վարուժի առաջնորդությամբ հայոց աստվածների սրբավայրում են, ովքեր վաղուցվա երազանք է, որոշել են տարվա ամենաերկար օրվա արևածակը դիմավորել հենց այստեղ, Հայրարայի, դիցամայր Անահիտի, Արդարադատ Միհրի, ռազմի աստված Վահագնի ու այս սրբավայրը կառուցող Անտիոքոս առաջին Երևանդունու արձանների հարևանությամբ ու հայոց բոլոր աստվածների օրհնությամբ, որոնց զորությունը պիտի փառաբանվի այսօր, որ ապավենն է մեր ազգի, մեր երկրի հզոր ապագան ցուցանողն ու ուղին հարթողը։ Փառք հայոց աստվածներին, կասեն այսօր առորդիկ, փառք մեր ազգին, մեր հայրենիքին ու մեր հաղթանակներին։ Ու նորից հնչում է Վահագնի ծնունդը, որ շնորհիվ խորենացու գրի է առնվել, մնացել ու հասել սերունդներին։ Երաժշտությունն ու տողերի շարունակությունը երգիչ երգահան Արսեն Համբարյանինն են, որ նույնպես ուխտավորների շարքում է ու ամենից հնչեղ երգողը։ Վահագնի ծնունդը արորդիների ուխտի հիմներքն է, այս ուխտագնացության երաժշտական ու ոգեղեն ուղեկիցը։ Սակայն պատմենք սկզբից, ներկայացնենք մեր քառորյա ուխտագնացության ամենահետաքրքիր դրվագները։ Եվ այսպես, արևափառ կամ Նեմրության ուխտագնացություն։ Երևանից շարժվել էինք հունիսի 20-ի գիշերվա ժամը 3-ին։ Ճանապարհը երկար էր, հայ-վրացական սահմանի Բավրայի մաքսակետով մտել էինք Վրաստան, ապա ջավախքով ուղևորվել Թուրքիայի Հանրապետության սահման ու Վալեի մաքսակետով անցել Արևմտյան Հայաստան։ Մինչև անի հասնելը կարճատև կանգար, թեթև հանգստի ու նախաճաշի համար կարսում կատարեցինք և հայոց հնամենի մի մայրաքաղաքից հասանք մյուսը, նույնքան հարազատ ու սիրելի, ի տարբերություն առաջինի, ավերակ, տխուր ու տխրեսնող։ Անի դեր մի կարող ունեմ անհատ, տեսնեմ անին ու նոր մեռնեմ, լցված կյանքով հազար ահազանգ, տեսնեմ անին տարեկի։ Այսպես խոստացել ենք, որ ամեն բան պատմելու ենք հենց սկզբից, և մեր առաջին իսկական կանգառը հենց Անի մայրաքաղաքում էր, ու դարձյալ հնչում է Վահագնի ծնունդը։ Նա ուրեր ուներ, ապա թե բոս ուներ մորուս, և աշխունքն էին արեգակում։ Մի քանի ժամում Անին չես տեսնի, քաղաքն ամբողջությամբ քայլելու ու ուսումնասիրելու համար օրեր են հարկավոր, չէ՞ որ երբեմնի 100 հազարանոց քաղաքը մոտ 150 հեկտար է զբաղեցրել։ Վահեն Անթանեսյան, մեր գիտակ պատմաբան զբոսավարը, անընդհատ պատմում է. Գիտի, ժամանակը սուղ է,
Մեր ուխտագնացության նպատակը Նեմրութ հասնելն է, բայց լինել երկրում ու չտեսնել Կարսը, Վանը, Աղթամարը, Էրզրումը, մանավանդ Անին չի կարելի։ Գոնե կարճ ժամանակով այցելել է պետք, ու այս կարճ ժամանակում պիտի հասցնել պատմել, հիշել պատմությունը, հասկանալու համար ով, երբ և ինչու սխալվեց, ինչու տանուլ տվեցինք, ինչու թողեցինք օտարին հայրենիք։ Անի կործանումը անմիջականորեն կապված էր հայ առաքելական եկեղեցու առաջնորդի Պետրոս Գետադարձ կաթողիկոսի հետ։ Դեռևս 1021 թվականին Պետրոս Գետադարձը, որ որպես դեսպանոտ ներկայացրել էր Բյուզանդիայի կայսր Վասիլ II-ին Տրապիզոնում բանակցելու հայ-բյուզանդական հարաբերությունների շուրջ, նա ինքնակամ կտակ գրեց հայոց Հովհաննես Սմբատ III արքայի անունից, որ Սմբատ արքան իր մահից հետո Անի թագավորությունը կտակում է Բյուզանդիային։ Հովհաննես Սմբատ այդ անփառունակ թագավորը մահացավ 1041 թվականին, և բյուզանդական զորքերը ցանկացան տեր կանգնել Պետրոս Գետադարձ դավաճանի այդ կտակին, սակայն չկարողացան, քանի որ Վահրամ Պահլավունի սպարապետ Անի պարիսպների տակ մի քանի անգամ ջարդ տվեց բյուզանդական բանակներին, որոնք փախուստի դիմեցին։ Եվ 1042-ին հայոց գահը բարձրանում տակավին պատանի հայոց թագավոր Գագիկ II-ը, Գագիկ կրտսերը։ Պատմիչները նշում են, որ նա քաջամարտիկ էր, սակայն շատ ավելի հմուտ էր աստվածաբանության մեջ, քան ռազմի գործերում և պետության կառավարման գործերում։ Եվ դա այն պատճառը, որ ընդամենը 3 տարի թագավորելուց հետո, դաշ չառնելով իր խորհրդավոր սխալներից, ինքը պետությունը վստահեց դարձյալ Պետրոս Գետադարձին և նրա լարած ծուղականքնելով ուղևորվեց Բյուզանդիա բանակցելու բյուզանդական կայսրի հետ։ Սակայն նրան հետևեց կաթողիկոսի հերթական դավաճանությունը, ով հայոց արքայի հետևից բյուզանդական կայսրին որպես նվեր ուղարկեց Անիի բալանիները և հրավեր տիրելու Անիին։ Եվ այդպիսով Անիի թագավորությունը կործանվեց 1045 թվականին, շատ չանցած 1064-ին այն նվաճեց և քարուքանդարեց Սելջուկյան Սուլթան Ալփասլանը։ Բերդապարիսպները, մուտքի աշտարակները նայելուց, վահագնական կերխաչի ֆոնին լուսանկարվելուց հետո մեր ուխտավորների հետ անցանք Փրկչի տաճարի մոտով, ապա իջանք Հոնենցի եկեղեցի։ Գրեթե Ախուրյան գետի ափին է, Անդին, Հայաստանի Հանրապետությունը, կարծես ընդամենը մեկ քայլ, հենց սա է ցավն ու տխրությունը, հետո արդեն մայր տաճար։ Անի մայրաքաղաքի զարդն ու հայ հոգևոր ճարտարապետության գլուխ գործոցը նույնքան տխուր, խոնարհված ու ամայի է։ Հազար տարվա կարող ունի իմ երազը հազար… Գրիգոր Համբարյանն է երգում։ Երգում է Անի մայրաքաղաքին զոնված երգերից թերևս ամենասիրելին ու տարածվածը, ամենատխուրն ու հուզականը։ Պոետը կասեր, տեսնեմ Անին ու նոր մեռնեմ։ Բայց Արի Հայը չի համակերպվում, ուզի չուզի Շիրազին խմբագրում է, տեսնեմ Անին ու նոր ապրեմ։ Ահ թե գուզուր դեր ավերակ, տեսնեմ Անին ու նոր ապրեմ։ Համպատրաստից ամերգը շարնակում են Արսենը, Գուսան Հայկազունը, Արտաշեսը, տաղանդավոր ֆլեյտահար, որ ողջ ճանապարհին թե նվագակցում էր երգողներին, թե անզուգական կատարումներով լրացնում երկար ճանապարհի տեսարանները։ Դեպի հարավ ենք գնում, գրեթե Հայաստանի Հանրապետության սահմանին կպած։ Այստեղ շատերն են երազում լինել, սա իսկական դրախտ է։ Հյուսիսից հոսելով գալիս է Ախուրյանը արևմուտքից Արաքսը, և հենց այստեղ էլ նրանք խառնվում են, խառնարանը հենց այստեղ է։ Եվ տարբեր ժամանակներում մեր նախնիկ այստեղ մայրաքաղաքներ են հիմնել՝ Բագարանը, Երազգավորսը, Երվանդաշատը, Գետից այն կողմ Հայաստանի Հանրապետությունն է։ Օրը մտնում է, ճանապարհը շարունակում ընթացքը։ Ծրագրերն ենք հասնել ու գիշերել Վանում, չլինեին սահմաններն ու անցակետերը, Երևանից Վան կարելի էր հասնել 4, լավ, 5 ժամում, իսկ այսպես երկար ու անիմաստ պտույտ տալով գրեթե 1 օր ենք ծախսում։ Լավ է, ժամանակը կարճում ենք խոսք ու զրույցով, երգով, ասմունքով, նվագով։ Հատկապես հետաքրքիր են իհարկե Մշակույթի Հայկական Ֆոնդի նախագահ Արևշատ Ավագյանի պատմությունները,
թուրքական որոշ տեղանունների մանրամասներ ու բացատրություններ տալիս է Հապետ Մազմանյանը, ով նաև այս ուղևորությունը կազմակերպող ընկերության ներկայացուցիչն է, ու անընդհատ քննարկումներ, ով, ինչու, երբ, տխուր են, այո, բայց եւ ուրախ, որ ուխտի են գնում, ուխտավորը պիտի բացսիրտ եւ ուրախ լինի։ Կրկին առավոտ է, հունիսի 21-ի առավոտը։ Կեսգիշերն անց էինք հասել Վասպուրական, գիշերել հայոց առաջին մայրաքաղաք Վան Տուշպայի հյուրատներից մեկում ու հազիվ աչքներս բացած կրկին ավտոբուսում ենք։ Որպես բարի լույս դարձյալ հնչում է Վահագնի ծնունդը Արսեն Համբարյանի կատարմամբ, մնացածս թեթև ձայնակցում ենք։ Սա կարելի է ասել հերթական փորձն էր իսկական կատարումից առաջ, որ պիտի լիներ Մհերի դռան մոտ։ Եվ աշխունքն արեգակում։ Ահա, առորդիկ մագլցում են, տարեց, երիտասարդ, կին, տղամարդ, այնպիսի եռանդով են ելում, կարծես դրանից է կախված Մհերի ժայռից ելնել չելնելու հարցը։ Վան քաղաքի տարածքում է Մհերի դուռը, քաղաքի ծայրամասում, մի ոչ այնքան բարձր ժայռի վրա, նեղլիկ ու անշուք փողոցի հարևանությամբ։ Բայց ինչ վեհություն, հնում այս տիպի հուշարձանները կոչվել են Խալդիի դուռ, ի պատիվ Գերագույն Աստծո, ով նույնպես ժամանակ առ ժամանակ ելու մուտ էր անում այստեղով տեսնելու և գնահատելու աշխարհի կարգը։ Հին հայերը համոզված էին, որ այս դռնից պիտի կայանա Մհեր Աստծո երկրորդ գալուստը, ժողովուրդն էլ արդարության ու խաղաղության հաստատման բոլոր հույսերը պիտի կապեր անարդար աշխարից խռով փոքր Մհերի հետ։ Ուր ես Մհեր, լսում ես հայ արիների ձայնը, վստահ եղիր, մի օր ցորենը կդառնա ընկույզի, գարին մասուրի չափ ու աշխարհը կվերափոխվի, և կրկին կգա մեր Մհերը, կգա հայի ժամանակը, հայը կրկին միայն իր բազկին, ուժին ու գաղափարին կհավատա, փոխանակ օտար սայլին լցվելու, օտարին երկրպագելու, օտար զորություններին պաշտելու։ Այսպես ուխտագնացության երկրորդ օրվա առավոտը մեզ համար բացվեց Մհերի դեռան մոտից, ինչու Մհերի դռան կարծում եմ հասկանալի է, և հենց այստեղ էլ կրկին հնչեց Վահագնի ծնունդը, որ առորդիների ուխտի օրներքն է։ Գնում ենք Աղթամար, նավ ենք վարձել։ Մինչև կղզի որոշ ժամանակ ունենք, չքնաղվանա ծովակով զմայլվելու, զրուցելու, երգելու, տխրելու, որպես մխիթարանք հայոց եռագույնը պարզելու համար։ Եվ ամեն կողմից անդուղ թայասկի։ Ահա և կղզին, որ մի տեսակ փոխված է, շինարարական սարքերի աղմուկը բավական լսելի։ Այո, մոտ 10-12 րոպե է տևում ուղևորությունը ափից մինչև կղզի։ Առաջին նորությունը, որ համենայն դեպս ինձ համար իսկապես նորություն էր, այն էր, որ թուրքական իշխանությունները կղզու վրա եկեղեցին վերակառուցելուց հետո արդեն վերակառուցում կամ վերանորոգում են նաև հարակի չինությունները, ինչ կստացվի կիմանանք ապագայում։ Սուրբ Խաչ եկեղեցու ներսը նույնքան վեհաշուք է ու նույնքան էլ ամայի անմարդ։ Չկան այս երկրի տերերը, որ դարեր շարունակ ոգի են տվել այս պատերին, աղոտք մրմնջացել, աղոթատեղ ունենալու համար հսկայական կարողություն ներդրել ու թուրքին թողնելով էլի աղոթելով հեռացել։ Հիմա հայերը գալիս են միայն որպես զբոսաշրջիկ ու կրկին աղոթելով հեռանում, մինչև երբ տեսնես։ Մենք Նեմրության ուխտագնացներս ոչ սաղմոս կարդալու, ոչ պատարակելու բնականաբար չենք եկել։
Գագի կարծրունի արքայի ոստանը չքնաղ է, ապսոր ժառանգներն անարժան գտնվեցին փառապանց այդ արքային ու լքեցին երկիրն առանց պայքարի ու հայոց վասպուրականը 1021 թվականին հանձնեցին թշնամուն, հանձնեցին աղոթելով։ Հաղթամարից հետ նավարկեցինք, լողացանք Վանածովակում ու շտապեցինք դեպի Նեմրութ։ Կեսգիշերին մոտ էր, երբ լաստանավով անցանք Եփրատը և ուղևորվեցինք Քյախթա քաղաք։ Հազիվ 1-2 ժամյա հանգստից հետո բարձրացանք Նեմրութ լեռ, դեպի Անտիոքոս առաջին Երևանդունի արքայի մեր թվարկությունից առաջ 60-ական թվականներին կերտած հրաշք սրբավայրը։ Լեռան բարձրությունը ծովի մակերևույթից 2100 մետր է։ Մեզանից ավելի քան 2000 տարի առաջ մեր նախնիները այն մանր խճաքարերով առանց շաղախի բարձրացրել են ևս 50 մետրով։ Կոնաձև բուրգը դիմակայելով հազարամյակների կլիմայական գրոհներին կանգուն է մինչ օրս։ Շատերը Նեմրության սրբավայրը համարում են աշխարի 8-րդ հրաշալիքը, իսկ մեր պապերի պատկերացմամբ այն տիեզերական սրբազան լեռան և երկրի վրա ապրող մարդկանց ու երկնային աստվածների ուղակի անմիջական կապի խորհրդանիշն էր։ Եվ այստեղ ենք հրաժեշտ տալիս 2014 թվականի ամենակարճ գիշերվանն ու դիմավորում ամենաերկար օրը՝ հունիսի 22-ը։ Լուսաբաց է, արևափառ։ Այսպես ծագեց արևը։ Այդ պահին ով ինչ էր զգում, դժվար է բացատրել ամեն մարդի զգացողությունները։ Այո, դիմավորեցինք, պայմանական ասած իմ խոսքերով բարև, բարի արև։ Առորդաց ուղթի քրմերը քիչ անց կսկսեն ծեսը։ Ինչու՞ն էր այսօրվա անակնկալը։ Մենք բարձրանում էինք Նեմրութ կարծելով, որ մենք բացառապես մենք ենք լինելու սարի վրա, այնինչ տեսակ մոտ կարծում եմ 300 մարդ, տարբեր երկրներից, նույնիսկ հեռավոր Միացյալ Նահանգներից, նույն Թուրքիայի Հանրապետությունից, ասացին նաև հարևան երկրներից, կփորձենք հասկանալ, ովքեր են, ինչու են եկել, առայժմ հետևենք իրադարձությունների ընթացքին։ Վահագնի ծնունդն է կրկին հնչում։ Համոզված եմ այստեղ Նեմրութում, այն էլ արևածագին, արևափառի օրը առաջին անգամ։ Թուրքերի զարմանքը ակնհայտ էր։ Պարզեր և զարմացած էին և նյարդայնացած։ Զգում են, գիտեն, որ հայեր ենք, Հայաստանից ենք եկել։ Նրանց աչքին հաստատ տարօրինակ էինք։ Նրանք հավանաբար այսպիսի հայերի երբեք չէին հանդիպել, իսկ մենք և հպարտ էինք, և երջանիկ։ Սա իմ երազանքն է վերջի 20 տարիների և վերջապես ես հասա մեր աստվածների մոտ ուխտի և ամենաերջանիկ օրից մեկն է սա իմ։ Չգիտեմ երբևիցե կհաջողի նորից գալ թե չէ, բայց սա կմնա իմ սրտում որպես ամենալավ ուխտագնացում, Փառք Վահագնին, Փառք մեր աստվածներին։ Գուսան Հայկազունուն ու նրա երջանկությանը դեռ կանդրադառնան։ Առայժմ բոլորի ուշադրության կենտրոնում քրմերն են, ծեսն է սկսվում։ Ու այստեղ թուրքերն ակտիվացան։ Չէ, բացահայտ սադրանքի չգնացին, պարզապես 10-20 հոգով սկսեցին բարձրաձայն երգել Թուրքիայի Հանրապետության օրհներգը։ Հավանաբար լսում եք, նաև ինչ-որ կոչ էր, բայց բավական էր, որ մեր քրմերը հանեին ծիսական դաշյունները, լռեցին ու հեռացան, երևի երբեք չէին տեսել զինված հայի։ Որոշ ժամանակ անց տարածքում մենք գրեթե մենակ էինք ու ծեսը ընթացավ առանց որևէ արգելքի ու միջադեպի։ Այր մեր արա, քո հավանավորությամբ, այս ջրային կրակով ոցվելով, թող փառաբանենք մեր նախնիներին, նախահոր Արիին, նախամոր Արփին, Հայկ Նահապետին, Մարգարե Մեծն Նժդեհին, ցեղին ոչին սնուցող մեր նախնիներին։ Հիմա անակնկալի մասին, որից ուխտավորների գերակշիռ մասը անտեղյակ էր։ Պարզվեց մեզ մի հետաքրքիր արարողություն էլ էր սպասվում, պսակադրություն։ Գուսան Հայկազունն ու նրա ընտրյալը Արմինեն որոշել էին հենց Նեմրութի սրբավայրում դնել նոր ընտանիքի սկիզբը։
Հետո բնականաբար կենաց մաղթանքներ, երգ, պար։ Այս աստվածների օրնությունը, ցուրտ, բայց հրաշք ամառային լուսաբացը, լեռից բացվող չքնաղ տեսարանները, մեր ոգևորությունը նկարագրել դժվար է։ Նեմրութում լինել և այս ամենը զգալ է պետք։ Հիմնական արարողությունները բնականաբար կատարվեցին արևելյան հարթակի կողմից, որտեղից որ ծակում էր արևը։ Ամեն բան ավարտվեց։ Թե ծիսակարգը կատարվեց, թե նաև մեզ համար անակնկալ հարսանեկան կամ պսակադրության արարողությունը, կարծես թե կատարվեց ուխտը, հիմա արդեն զուտ զբոսաշրջիկի կարգավիճակով շրջում ենք դիտում ուսումնասիրում, սա արդեն արևմտյան կողմն է, արևմտյան հարթակը, որն ինչպես տեսնում եք շատ ավելի մի տեսակ անկանոն է, չնայած մեր աստվածների դեմքերը, գլուխները, արձանների շատ ավելի լավ են պահպանված։ Մի բան էլ, թուրքերը, թուրքական իշխանությունը պահում պահպանում է և նորոգումներ է կատարում։ Հուսանք էլի կգանք Նեմրութ։ Ուխտագնացությունն իսկապես կայացավ։ Ցավոք, մեր լեռնաշխարում քիչ, աններելիորեն քիչ են մնացել նախաքրիստոնեական Հայաստանի կառույցները։ Ինչու՞, թերևս հայտնի է բոլորին։ Պարզապես այս թեմայով ընդունված չէ բարձրաձայն խոսել։ Այս թեման արդեն 1700 տարի արգելքի տակ է։ Ինչպես է պահպանվել Նեմրութի սրբավայրը, նույնիսկ զարմանալ կարելի է։ Ցավոք աշխարհում քչերը գիտեն, որ սա հայկական է, որ հայերն են կառուցել, փառաբանելու հայոց աստվածներին, հաստատելու հայոց փառքը, հայոց հայրենիքը։ Իսկ հայրենիքի մեծ մասն այսօր օտարի սահմաններում է, օտարն է տնորինում։ Մենք զբոսաշրջիկի կամ լավագույն դեպքում ուխտավորի կարգավիճակով են գալիս մեր տուն, մեր երկիր, առայժմ միայն այսպես։ Այլ ելք չկա, հայը պիտի սրբագրի անցյալի սխալները, վերստին կանգնի ճիշտ ուղու վրա ու կրկին հզորանալով հայացնի աշխարում մեզ բաժին հասած հողակտորը, որ կոչվում է հայոց հավիտենական հայրենիք։ Վագնազուր